Mai, mai, mai. E nince la mela. E le denche. Mai, mai, mai. E nince la mela. E le denche. Այո, ես ու Արմուշը բարձրացելենք բեն, որպեսզի ցույց տանք ձեզ մուլտիվիտամիններ, եւ միանգամից առաջին մուլտիվիտամինը կոչվում է այսպես. Ծրագրի շրջանակներում։ Եվ այսպես 2013 թվականի X Factor նախագծի հաղթողը ճանաչվում դու։ Ականջս են բուժելու։ Շարունակում եք։ Եվ հաջորդը։ Իրավիճակ փողոցում։ Բարի օր ախպերս, կարող ես սիգարետ ունենաս, ցավը տանեմ, հա։ Օրա ախպերես, ոնց էի մոռացել, ընկեր, չեմ ծխում ապր։ Հաջորդ, հաջորդ իրավիճակը, հաջորդ իրավիճակը պատկերացրեք հարևորդի տանը։ Պապ, պապ, ինչ է եղել։ Չես իմացել, ինչ է եղել, պապ։ Ինչ է եղել, կռիվ ես արել։ Չես իմացել, ինչ է եղել, պապ։ Կռիվ ես արել։ Չէ։ Մարդ ես խփել։ Չէ։ Մարդ կասինո եք գրվել ես։ Չէ, պապ։ Նա կաման ես արել։ Չէ, պապ։ Այ ինչ է եղել։ Ես ընդունվել եմ թատերական։ Պապ, ես ընդունվել եմ։ Ձեզ ենք ուզում ներկայացնել աշխարհի ամենաքյարթու քանդակագործին։ Ես լավ եմ կավա եկել, հա։ Տոտոշները մյած սարքեն քնը, ես խազս հլա հլա։ Տալյա մյատ, տալյա, այ, լավ, հա։ Շատ լավ, շատ։ Այ, քիտիկը սիրուն աշկեր մասին սե տատիկներ։ Անես ինչ սիրուն բալա եղարա։ Յոթից ուշտունս եկը թևերետ կջարդեմ եմ, ավարջում։ Շարունակում եք հաջորդ մուլտի համար, բեմ ենք հրավիրում Տիգրանին։ Տիգրան։ Տիգրան։ Ծափահարություններ, սիրում Տիգրանը, ուրիշ ձև չի գալի։ Ինքը ուրիշ ձև չի բացվում, շնորհակալություն։ Այսպես իրավիճակ Բաքերից մեկում։ Վերջ ախպեր, արասի էտի իմ ընկերուին ախպեր, դու ոնց ես մոտիկ։ Հա, բախեց։ Բարձր խոսացեք մարդ ամերը։ Ինչ հեղա։ Բարձր խոսացեք մարդ ամերը։ Բարձր խոսացեք մարդ ամերը։ Բարձր խոսացեք մարդ ամերը։ Բարձր խոսացեք մարդ ամերը։ Ձենավ օհանը։ Հաջորդ մուլտի վիտամինը ուրե պատկերացրեք իրավիճակ կրկին փողոցում։ Ախպերս բարի օր ենք։ Բարի օր։ Ախպերս թազա iPhone 5 կամ մեռնեմ կյանքից։ Հա։ Այս ժանով շուտ տալիս եմ փողա պետք էլ $500 մեռնեմ կյանքից։ iPhone 5-ը թափթազա 300-ով օգտագործ։ Նայ ախպերս 5 $500 ապե թազա։ Ախպերս չէ, 200-ով կվեկալ եմ ապեր։ Ժողում եմ որ վրազապետ մի անգամից ստուպիկ եմ դալ էլի։ 200-ով ապե հենց հիմա տան վեր կամ։ Մեռնեմ կյանքի թազա iPhone ասում եմ $500 300-ով ապա։ Ախպերս չէ, 200-ով կտաս ապեր, չէ, 250 պատալոկ ապեր։ Տամ հենց հիմա վեկալ եմ, ջոգել եմ որ վրազա պետք։ Լավ դուր ախպեր։ Տամ։ Մետ 250 դուր։ Բար վեկալ։ Շատ ալցու մուս
Սաչել եւ Արմուշը։ Լսեք վիտամիններ։